ասեմ, որ վերջի շրջանում մեր ակտիվ աշխատանքը Իրանի Իսլամական Հանրապետության հետ իր դրական արդյունքները արդեն տալիս է։ Եթե թվերով ասեմ, ճիշտ է, ընդհանուր առողջապահության ծավալը նշված $200 միլիոն, ինքը բարձրացած արժեքում շատ մեծ թիվ չի, բայց տոկոսային առումով 10% աճ ենք ունեցել առողջապահության, բայց եթե անենք էներգետիկ ոլորտի արտահանումը, մշակված ապրանքի և պատրաստի արտադրանքի արտահանման ծավալները 48%-ով աճ են ունեցել, որը բավականին լուրջ դինամիկա է հետագա համագործակցության համար։ Ինչ վերաբերում է ազատ տեսական գոտու համար, հենց ազատ տեսական գոտու տեղը պատահական ընտրված չէ Մեղրի, որպես տարածաշրջանային, գիտեք, որ Եվրասիական տեսական միության Մաքսիմ Գորես գրքով սահմանվեց տարածաշրջանային ազատ տեսական գոտի, որը ոչ Հայաստան ընտրեց Մեղրին, Մեղրին իր դիրքով հենց նպատակ ունի, որպեսզի խթանի հայերանական առողջաշրջանառությունը և ոչ միայն առողջաշրջանառությունը, զբոսաշրջությունը, ծառայությունների ոլորտը նույնպես, և նաև սա հնարավորություն է փոխշահավետ համագործակցություն հաստատելու համար թե մեր տնտեսվարող սուբյեկտների, թե Իրանի, որտեղ Իրանի Իսլամական Հանրապետությունը ելքի և նոր շուկաների կարիք ունի, և դա հնարավորություն է Եվրասիական տեսական միությունը, միության շուկան հասանելի դարձնել նաև Իրանի Իսլամական Հանրապետության գործարաններին։ Ազատ տնտեսական գոտին հենց այդ գործիքներից մեկն է, որպեսզի այդ կամուրջը կարողանա աշխատի, բացի այդ հարկային արտոնություններից, երաշխիքային ռեժիմներից, որոնք մենք ունենք։ Որ ոլորտներով են հիմնականում իրենք հետաքրքրվում։ Գրեթե բոլոր, և ծառայությունների ոլորտով, և արդյունաբերական, գյուղատեսական մթերքների վերամշակման։ Եվ ասեմ, որ այսօր հենց Երևանից մեկն էլ մեր նախարարը, տեսական զարգացման և ներդրումների նախարարը Մեղրի ազատ տեսական գոտի, որպեսզի վերջնականացնենք այնտեղի պայմանագրությունները և արդեն մեկնարկ կտրվի։